Ես կցանկանայի մեր հարգելի հիմնախոսներին հարց ուղղել հետևյալի հետ կապված ժողովրդավարության առումով։ Ես տեսեք, երբ որ տեղի ունեցավ հեղափոխությունը, հանրությունը հանգստացավ, որովհետև ինքը կարծեց, որ ինքը իր պայքարը ավարտեց, այսինքն ինքը հեռացրեց իշխանությունը և եկավ նոր իշխանություն։ Բայց արդյոք ժողովրդի մեջ ամրապնդվեց ժողովրդավարության գիտակցումը, որ իր համար որպես ձեռքբերում ոչ թե նայր, որ իշխանությունը հեռացավ, դա իհարկե որպես ամենակարևոր մաս կարող ենք նշել, բայց հիմնականում կարևորությունը նրանում էր, որ ձեռքբերում որպես հանրությունը ստացավ ժողովրդավարություն զարգացնելու միջոց, հա, իր սեփական երկրում իր երկրի տերը լինելու միջոց։ Մինչև այսօր թվում է, թե որ հանրությունը հասկանում է, որ մենք հեղափոխություն արեցինք և մենք մեր գործն արեցինք, վերջացրեցինք, բայց իրականում դա ոչ թե պայքարի ավարտ էր, այլ պայքարի սկիզբ։ Այս պահին շատ ուժեղ քարոզություն է գնում երկրում ժողովրդավարության դեմ, նշելով, որ ժողովրդավարությունը հենց այն կարևոր պատճառը, հա, որ մենք ընտրեցինք այդ ուղին, որ այդ ուղին ընտրեցինք ու հետևաբար մեր դժբախտությունների պատճառը դա է։ Ինչ պետք է անի և հասարակական հանրությունը, և իշխանությունը, որպեսզի համակարգված դեմ գնա այդ քարոշչությանը։ Համեցեք, ով կցանկանա պատասխանել։ Ես փորձեցի պատասխանել, ասեցի, մինչև վերջ պիտի անհատականացվի, մինչև վերջ։ Այդ անդադար ասում են, եթե գիտեք, այս սահմանափակ ռեսուրսների պայմաններում, եթե ռեսուրս կա, կա մարդու անհատի մեջ, ինձ անհատը մարդը հետաքրքիր է։ Հա, այսինքն ես շատ համեստ կարծիքի եմ մեր հանրության, մեր ազգի, այդպես ինչ չեք երբեք տեսնի, որ ես իմ ոգևորությունը կապվում է այդ ընդհանուր հասկացության հետ։ Բայց ահա մարդը յուրաքանչյուր մարդը հետաքրքիր է, կարող է հետաքրքիր լինել, եւ եթե հիմա մարդը չբացահայտի իշխանությունը, պետք է հասկանա, որ շատ արագ ինքը կարող է դեն ուղակի կանգնի, ինքը հետ կարա մնա, այդպես չի կարելի վարվել։ Ես դրա համար շեշտեցի անհատի տաղանդի դրսևորումը, ոչ որպես մանկավարժական կամ չգիտեմ բարոյագիտական մի բան, հենց հիմա ռեսուրսը մարդու մեջ է։ Եվ այդ մարդը պետք է ինքը դրսևորի, մարդը չպետք է քնի, ինքը պետք է գիշեր ցերեկ աշխատի, եւ այդ աշխատանքն է, որ փրկելու է այդ բանին։ Այս անհանգստություն պետք է լինի, այս ծուլության, այս բանը ես ինչ չեք անում, ես քնել եք, չեք կարողանում, ուրեմն հողը վարել, մյուսը անել, ես ինչ հարցավոր Հայաստանի Հանրապետության համար։ Այստեղ է, թե չէ նայում ես ունենց անհանգիստ փողկապով, բանով, կաբինետով, բանով, ես ո՞ր Հայաստանում եք։ Այդի մենք տանուլ ենք տալի, եւ տանուլ տալը արդեն ոչ չի որ իշխանությունն է տանուլ տալ։ Համփոփեք, պարոն։ Այլ հասարակություն։ Շնորհակալություն։ Համեցեք։ Ինձ շատ հետաքրքրող թեմա է, դրա համար փորձեցի նաեւ արտահայտվեմ։ Տեսեք, ժողովրդավարությունը կա էլեկտորալ ժողովրդավարություն, որը խորհրդային միությունում էլ կարի միջալուս, ճիշտ թե վատ, արդար թե անարդար, տեղի անունը ընտրություն և ասում են ժողովրդին, ձեր գործը ընտրել, նայեք եք ընտրեք, գնացեք տուն, այս էլեկտորալ ժողովրդավարությունն է։ Կա լիբերալ ժողովրդավարության հասկացողություն, որը ենթադրում է մասնակցություն, այսինքն դու գալիս ես, ընտրում ես և շարունակում ես մասնակցել պրոցեսներին, ասել կուզի պատրաստվել հաջորդ ընտրությանը։ Շատ բան կախված է քաղաքական իշխանությունից։ Ես կողմնակիցն եմ ու աջակցողն եմ եղել 18 թվականին ստաց հեղափոխական ուժերի և միջև այս շարունակում եմ նույն դիրքերում հանդես գալ, բայց նոր քաղաքական իշխանության թերուսներից մեկը այդ մասնակցության անհրաժեշտ չափով ապահովման պետական հարցերում բացթողումներն են։ Ես դա չի նշանակում, որ ամեն մի քաղաքացու պիտի մասնակից դառնաս, բայց համապատասխան հասարակական, քաղաքական, գիտական շերտերը, որոնք կան հասարակությունում, նրանք պիտի ամենօրյա մասնակցություն ունենան վճիռների մշակմանը, ընդունմանն ու կատարմանը։ Այս ժողովրդավարությունը մասնակցություն է, և երբ որ ապահովում ես մասնակցություն, մարդու մոտ առաջանում այդ տիրոջ զգացումը, որ սա իրենն է, որ իշխանությունը իրենն է, որ պետությունը իրենն է, սա երկար ճանապարհ կա, որ մենք պետք է անցնենք, որտեվ մեր հասարակության մեջ ժողովրդավարություն ասածը խորությամբ դիտակցված չի, որտեվ այդ միջավայրում ինքը չի ապրել, ինքը նոր ասկսել այդ միջավայրում ապրել։ Բա հիշում եք հեղափոխության կարգախոսը, մենք ենք տերը մեր երկրի, ուզում են լինեն տերը, բայց չգիտեն,
չեն իմանում դրա ձևը եւ քաղաքական իշխանության առաջնահերթ խնդիրն է այդ միջավայրը ստեղծել, դա է ժողովրդարությունը միջավայրը, մասնակցությունը կոնկոպիտ ասած ժողովրդավարությունը։ Այդ մասնակցությունը եթե մարդիկ ըմբռնեն, որ դա է ժողովրդավարությունը, ոչ թե գնամում ընտրեն, այդ մի էլեմենտներից մեկն է, ընտրությամբ չի որոշվում ժողովրդավարությունը։ Կարճ այսքանը կուզեի ասեմ։ Շնորհակալություն։ Շատ կարճ ես ասեմ, դուք երբ որ հարցնում եք այդ քարոշության դեմ ինչպես կարելի է պայքարել, մի բանով քարոշության դեմ ոչ թե հակակարոշությամբ, այլ գործով կարող ես պայքարել, պրակտիկայով կարող ես պայքարել, եւ այստեղ խնդիրը ինչի մասին ես խոսացի էլի, որովհետեւ հեղափոխությունն էլ մեր մոտ հենց այդ նույն ճանապարով գնաց ինչ որ անկախության հարցը, ձևի ճանապարով, եւ չստեղծվեց բովանդակություն։ Անկեղծ ասած, հիմա համարում եմ ուշելա դրա մասին արդեն խոսել, մենք իրականում մեր մոտ հեղափոխություն, ես համարում եմ, ի վերջո տեղի չունեցավ, դա իշխանափոխություն էր, որտեղ հեղափոխությունը դա ոչ թե այդ իշխանություն փոխելն էր, այլ այն պրոցեսը, որը հետո պետք է գար, կառուցման, վերակառուցման, ստեղծագործման պրոցեսը, եւ դրա համար անպայման պետք է լիներ բովանդակային ծրագիր, զուտ լեգալիստական, ֆորմալ, չգիտեմ, նեգատիվ բաների վրա դու չես կարող իրական հեղափոխություն անել, այսինքն չես կարող ասել, դե հիմա հեղափոխությունը եղավ, էլ չենք գողանում օրենքները բոլորը պահում են, վերջ։ Դա հեղափոխությունը չի, դա ասենք նախնական պրոցեսն է, բուն հեղափոխությունը այդ բովանդակային ծրագիրն էր, որը պետք է դրվեր եւ որը ունենալով այդ մեծ լայն ժողովրդական աջակցությունը, եւ եթե նաեւ վերածվեր համաժողովրդական շարժման, դա պետք է նաեւ կազմակերպված տեսք ունենար։ Այս զուտ սովորական կուսակցական ֆորմատներով չի կարող լինել այդ իմ ասած իսկական հեղափոխական պրոցեսը, պետք է լիներ կազմակերպված համաժողովրական շարժում։ Հիմա դա ուշ է, որովհետև ես համարում եմ, որ այս պատերազմը եւ պարտությունը վերջնականապես այդ էջը փակեցին, այդ հնարավորությունը փակեցին, հիմա պետք է մտածենք ոնց, չգիտեմ, նորից մի հնարավորություն ստեղծվի, որ նորից այդ ստեղծագործական ուժը ժողովրդի, ժողովրդական, այսպես ասած, այն մի քիչ սովետական լեզվով ասած, massաների ստեղծագործական ուժը բացվի, որպեսզի մենք կարողանանք ռեալ ճեղքում ունենալ։ Շնորհակալություն։ Եվ եթե թույլ տաք, շատ կարճ, ես շատ բնական եմ համարում, որ կա այսպիսի մեծ ընդվզում եւ քարոշչություն ժողովրդավարության դեմ, եւ ոչ միայն ժողովրդավարության դեմ, անկախության դեմ, որովհետեւ որտեղ կա ժողովրդավարություն, իրենք պարտված են, եւ այն միջոցները, որոնք նրանք տարիներ ի վեր վերջին առնվազն մի քանի տարվա ընթացքում եւ վերջին ամիսների ընթացքում գործի դրեցին, դրանք մի լուծում էին ենթադրում ամեն ինչ անել, որպեսզի ժողովրդավարական գործընթացներին չհասնի, ընտրությանը չհասնի բանը, որտեւ եթե հերթը հասնում է ընտրության, այնտեղ իրենք պարտված են։ Ինչ պետք է անել, ուրեմն պետք է գնալ թիրախավորել ժողովրդավարությունը, ամեն ինչի մեղքը, տապալումների մեղքը գցել ժողովրդավարության, անկախության վրա, եւ դասակարգային պայքար սկսել Հայաստանի դեմ, ժողովրդավար Հայաստանի դեմ, որտեղ անկախ եւ ժողովրդավար Հայաստանն է, այնտեղ իրենք պարտված են։ Հիմա մենք կկարողանանք որպես Հայաստան ցույց տալ մեր երկրի կենսունակությունը հենց ժողովրդավարության, անկախության, ինքնիշխանության եւ դրանով մեր անվտանգային հիմնախնդիրները լուծելու մեր կարողությունը։ Ուրեմն մենք կարծում եմ ընդհանրապես հակակարողության կարիք չենք ունենա։ Չի կարող ժողովրդավարությունը թուլության դիրքերից հանդես գալ։ Մենք փորձում են հենց համոզել, որ ժողովրդավարությունը դա թուլությունն է, դա եւ դրա այլ ընտրանքը բռունցքն է։ Որևէ մեկը չի կարող պատկերացնել, թե ինչ կլիներ Հայաստանի հետ պատերազմից հետո, եթե Հայաստանը չլիներ ժողովրդավար երկիր։ Հայաստանին փրկել է Հայաստանի ժողովրդավարությունը, այո, մազից կախված ժողովրդավարությունը, այդ համեստ չափերի ժողովրդավարությունը, բայց մենք եթե կանք այսօր որպես պետություն պատերազմից հետո, այն ինչ ծրագրվում էր Հայաստանի դեմ, ամփոփեք պարոն Բողոջան, դա կարող էր ուղղակի Հայաստանի չգոյության պատճառ դառնալ։ Շնորհակալություն։